Ջրի արտահոսքերով նորակառույց շենքում 8-րդ հարկում ենք, այս բնակարանը վերանորոգման փուլում է, սենց ամբողջովին ջրվել է, ջերմատեսիլով պատկերը հեսա ցույց կտամ։ Մոտավորապես 10 օրը վերևի ջրերը փակած է, ոնց նկարագրեցին, հասկանանք ինչից է։ Վերևի հարկի ուսումնասիրությունները հետևյալին ա բերել, այսինքն ջերմատեսիլ հետևյալն ա ֆիքսում, խոնավաչափով արդեն անցել եմ, այսինքն այս հատվածից այս հատված գերխոնավ ա, անցնում ակուստիկ լսումների։ Կարծում եմ ճնշման խողովակները կլինի, քանի որ այս բնակարանը վերանորոգման փուլում ա, դեռ կոյուղի չի կիրառվել, այսինքն լոգանք չեն ընդունել, սալիկի հերմետիկությունը կոյուղին կբացառեմ, առայժմ հասկանանք։ Այս էլ մեր հոսքը։ Այս ոնց էլի լցել է, տակը ուտարել։ Ժողովուրդ, որ սենց բաների արդյունք, այսինքն սենց խնդիրներ չունենաք, ճիշտ է լինում։ Այսինքն նախ եւ առաջ ֆումլետով չէ, պակլի պաստով մշակեք, այս էքսցենտրիկները դնեք, առանց ատրաժացել։ Այսինքն առանց այս ատրաժացել։ Մի օրով ենթադրենք, մի քանի ժամով, սմիսից էլ ձգեք տեղը, ճնշում տաք, համոզվեք, որ այստեղից հոսք չկա, որ հաջորդ օրը արդեն ձեր սիրուն ասնեք ու դնեք։ Ամեն դեպքում խցանելով էլի ճնշման անկում ունենք, այսինքն խորքային ստերևույթին արդեն պայքայից է, բացենք հասկանանք։ Այս էլ երկրորդը։ Այսինքն պայքայից։ Դե ինչ, սա այլ խցանեցի, ճնշումները տվեցի, այլ խնդիրներ չկա։ Խնդիրը երկու տեղեր, մեկը սա, մեկը սա։